Այդ ցանցերը զավթեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, զավթեցին, որ ինչ անեն։ Զավթեցին, որ վաճառեն կամ մեկ ուրիշի տան, չգիտեմ։ Մեկ ուրիշի ում։ Ուրիշ պետության։ Ուրիշ պետության։ Այսինքն դուք մտավախություն ունեք, որ միասնական այդ էներգետիկ համակարգին կմիանան, կտան ուրիշ պետության։ Չգիտեմ, ամեն ինչ սպասելի է։ Այս պետությունից ամեն ինչ սպասելի է։ Իրանք իրանց միջով էլի հայտայտեն, էլի միլիոնները շարեն։ Բայց չէ որ Սամվել Կարապետյանին նոր տարան, ինչի համար տարան, հա? Կամ մեր քաղաքապետին Վարդան Ղուկասյանին ինչի համար են տարել։ Որ տանեն մարդկանց, որոնք մեր երկիրը ավելի շատ կախվածության մեջ կգցեն ուրիշներից, օտարներից կախվածության մեջ կգցեն։ Դրա համար թե չէ որ խլեցին իրանք, իբր թե այդ բարենորոգեցին, ոնց են ասում, իրանց բառն է, չէ՞, բարենորոգել բառից էլ է մարդն է զզվում։ Իբր թե իրանք բարելավեցին, հա, ժողովրդի վիճակը։ Ես մտավախություն ունեմ, որ կհանձնեն այն մարդկանց, որոնցից մենք կախվածության մեջ կլինենք։ Իսկ էներգետիկայով կախվածության մեջ լինելը պարզ է, որ արդեն լրիվ կախվածություն է։ Դրա հենց այդ մտավախությունը ունեմ ու մտավախությունը չէ, ես վստահ եմ։ Այդքան չեմ ասում, ես այդքան հասուն չեմ, ոչ քաղաքականապես, ոչ այն հատուկ մակարդակով, չգիտեմ ինչ գիտակցության տեր վերլուծող մարդ եմ, բայց այնքան պարզ բաներ են, որ ինքը այնքան պրիմիտիվ են իր քայլերն, որ ինձ նման մարդը նույնիսկ կհասկանա։ Այս բիզնեսը սրանց ձեռից ես վերցնում, եթե ունես քո լծակները։ Այն բիզնեսը նրա ձեռից ես վերցնում։ Ինչ ուզում եք, ասեք, ինչ պայման, ինչ նպատակով է դա անում, դա կարևոր չի։ Կարևորը այն է, որ այդ բանը, բիզնեսը նա է ուզում տնօրինի։ Որտեվ ինչ եղ ասում, այն բանի պես, ակայի պես սկսեի անձի, անձի, անձի։ Կարապետյան էլ կու գա իշխանության, այդ էլ ցանցերը հետ կու գան, անպայման հետ կու գան, այդ ցանցերը։ Հետո էլ այդ ցանցը կեղնի ժողովրդի։ Իրանք ինչ են իրենք։ 100% իրանք այդ բանով են անում, բե ինչու՞ համար։ Հենց դրա համար են անում, որ մեր էլ ցանցը կապեն Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Այդ է իրանց նպատակը։ Ուրիշ նպատակ իրանք չունեն։ Դուք մենակ հո ես չեմ, սա ամբողջ ժողովուրդը կսե։ Ու այդպես մարդ չկոր, հանկարծ խոսքին ինչքան էլ կուզե ներողություն դեբիլ լինի, ինքը այդ քայլերը լրիվ հասկանում, որ իրանք հենց այդ ուղղությամբ են։ Ինչ, դրանից հետո լավացավ էլեկտրականության սնուցումը։ Ոչ, ավելի է վատացել։ Իբր թե ասեցին, որ պիտի ավելի կարգավորեն, ավելի բարելավեն էլեկտրականության մատակարարումը, բայց չենք տեսնում։ Խլել են ձեռքից, թե թող լավացնեն, հիմա ինչ որ չեն լավացնում։